Հարցիրոջ եղբայրներ քույրեր։ Տիրոջ անունը փառավորի, որ այսպեսի թանկագին ռոպեներ ժամանակներ այսօր բոլորս մենք ունենում ենք մեր կենտանի աստծու հետ լինելու։ Տարին անցավ, մենք շատ դժվարություններ բոլորս տեսանք, բոլորս էլ դա գիտենք, բայց մի բան պետք է կարողանանք իմանանք ու հասկանանք։ Ունենք Քրիստոս Հիսուս, որի խոսքը զորությամբ միշտ գործում է բոլորիս կյանքի մեջ։ Եվ որ մեր հայացքը մեր տիրոջը լինի, երկնային օրնությունը միշտ պետք է գա եւ աստծո մխիտարությունները պետք է գան մեր կյանքի մեջ։ Ես ուզում եմ ցույց տալ մի համար կարդամ այս ժամանակների մեջ, որ իմ սրտիս հետ կբել այս խոսքը եղբայրներ քույրեր տիրոջ խոսքից։ Ֆիլիպեցիների 4-րդ գլուխ 4-րդ խոսքից եմ ուզում կարդամ։ Ուրախ եղեք տիրոն ամեն ժամանակ։ Դարձյալ ասում եմ, ուրախ եղեք։ Ձեր հեզությունը թող հայտնի լինի ամեն մարդկանց։ Տերը մոտ է։ Ոչինչ հոգս մի անեք, այլ ամեն բանում աղոթքով եւ աղաչանքով եւ գողությունով ձեր խնդրվածքները թող հայտնի լինեն Աստծուն։ Եվ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, կպահպանե ձեր սրտեր ու մտքերը Քրիստոս Հիսուսում։ Հարց տիրոջը։ Տիրոջ խոսն ասում, ուրախ եղեք դարձյալ, ուրախ եղեք տիրոջմով Քրիստոսում։ Մենք այս ժամանակների մեջ տեսանք ինչքան բաներ, բայց Քրիստոսի սերը, զորությունը եւ ողորմությունը միշտ գործել է Աստծո սուրբերի կյանքի մեջ։ Եվ սա տիրոջ շնորհքն է, որ մինչև հիմա մենք տիրոջ առաջ ենք, որ մինչև հիմա Աստված մեզ պահել է։ Եվ որ մենք մեր խաղությունը կորցնում ենք, Աստու խոսքը մեզ ասում է, որ դուք կունենաք խաղություն երկնքից։ Հովհաննես Ավետարանի մեջ էլ է գրած։ Հիսուսն ասեց, ես իմ խաղություն եմ տալիս ձեզ, և ոչ թե այն խաղությունը, որ աշխարհն է տալիս։ Երկնքից եկած խաղությունը, որ մենք այդ կարիքն ունենք, որ Տիրոջ խոսքի մեջ էլ գրած է, որ ձեր հեզությունը թող ամեն մարդկանց հայտնի լինի։ Տերը մոտ է, եղբայրներ քույրեր, մենք փառավորում ենք, ուրախանում ենք իրանով, որ Տիրոջ խոսքը, զորությունը, Սուրբ Հոգու լեցունությունը պահպանում է բոլոր սուրբերին, ամեն իրավիճակների մեջ, ինչ անելաների վիճակներ եղը, ինչ դժվարություններ կան մեր առաջ, ինչ վիճակի մեջ էլ հայտնվենք, Տիրոջ խոսքն է, այցելում ես, եւ ինքը մեր կյանքը լեցնում եւ փոխում է մեզ։ 15-րդ գլխի մեջ Հռոմեացիների թղթի գրված է, և դուք տիրոջ առաջ եք, և համբերությամբ տիրոջ առաջ եղեք, և այն հույսը, որ կա, այդ հույսին սպասեք։ Իսկ երբ որ Աստծու հետ ենք, Քրիստոսի հետ ենք, իր խոսքը մեր մեջն է, սիրելիներ, նա մեր մտքերը և սրտերը կպահի խաղությունով, ինչպես Տերն ասում, մեր բոլոր խնդրվածքները, մեր բոլոր առաջանքները, մեր բոլոր աղոթքները հայտնի լինի Աստծուն։ Եվ Աստծո խաղությունը, որ վեր է բոլոր մարդկային մտքերի խաղությունից, նա գերիշխող է, նա հավիտենական է, նա կպահի մեր սրտերը և կլեցնի մեզ, մեր միտքներ պահի, սիրելիներ, ու մեր վստահությունը Տիրոջ առաջն է, որտեղ Տերը մեզ ասել է, ինչ օրերը լինեն, ինչ ապրեք վիճակների մեջ են, ես ձեր հետ եմ, հավիտյան ձեր հետ եմ, մենք Տիրոջ հետ ենք, Աստված առաջնորդում է, գալիք օրերի մեջ է, հավատքի մարդը պետք է զորանա, կենդանի Աստծուն նայի, հայացքը դարձնի դեպի երկինք, եւ սպասի այն երկնային խաղությանը, որ կտիրի մեր մտքի վրա, կտիրի մեր սրտերի վրա, կլեցնի մեզ, ու մենք հաղորդ կլինենք Քրիստոս հետ։ Դրա համար իմ եղբայրներ և քույրեր, բոլորս, որ Տիրոջ առաջ ենք, ինքնակնենության կանք մեր Տիրոջ առջև, այս անցած տարվա մեջ, ինչ ունեցանք Տիրոջից, ինչպիսի հոգևորաջ ունեցանք, ինչ անելիքներ ունեցանք, ինչ զղջումներ պիտի ունենանք Տիրոջ առաջ, մակրենք և սրբվենք Տիրոջ մոտ, լեցվենք երկնային ուրախությամբ, երկնային օրհնությամբ, Աստծո խաղությամբ լեցվենք, և Աստված մեզ պիտի առաջնորդի, որ այս օրերի մեջ ամբողջ քրիստոնեական աշխարհը տոնում է Սուրբ ծնունդը, սիրելիներ, մենք դա ունենանք մեր ներսում, Հիսուս Քրիստոսին մեր ներսում ունենալով, մենք
այդ տոնը նշենք սիրելներ, որ հավիտենական աստված մեր հետ է, հավիտենական Տիրոջ ուրախությունը մեր հետ է, աստված միշտ է խոսում է մեր սրտի հետ, դրանալին վստահենք մեր Տիրոջը, լեցնենք երկնային ուրախության, ամեն մեկս արթնանանք եւ իմանանք, ունենք Հիսուս Քրիստոս, ունենք ընտան աստված, ամեն տկարությունների մեջ, ամեն դժվարությունների մեջ, նեղությունների մեջ, նա մեր ձեռքը ամուր բռնել է, եղբայրներ, քույրեր, ուղղակի մենք պետք է արթնանանք, աստուն լինենք, տեսնենք Տիրոջ փառքը, Տիրոջ զորությունը, մեկանանք Քրիստոսի հետ, ուզենանք ձուլվենք, մեկանանք իր հետ, եւ հավիտյան իր հետ ապրենք սիրելներ, եւ Տիրոջ ուրախությունը կլեցնի մեր սրտերը, ամբողջ զորությամբ աստված կօգնի մեզ, մենք փառք ենք տալիս աստուն այս ժամանակների մեջ, որ գալիք տարվա մեջ լինի աստուծյան տարի, ապաշխարության տարի, մենք սրբենք ու մաքրվենք, սուրբ կյանք ունենանք, Հիսուս Քրիստոսի հետ մեկանանք, եւ հավիտենական կյանքի մեջ ենք սիրելիներ, եւ մեր մտքերն էլ, մեր սրդերը Հիսուս Քրիստոսին լինի, նա լեցնում է մեզ, նա մեզ առաջնորդում է, երբ էլ մենք չասենք, իմոտ չի ստացվի հոգևոր կյանքը, իմոտ խաղությունը կորցել եմ, չկա, չի, չեմ կարա վերականգնեմ, եղբայրներ, քույրեր, աշխարհի խաղությունը չի կարա դա եմ ես այդ խաղությունը, բայց Հիսուս Քրիստոսի եկած խաղությունը, Քրիստոսից եկած օրհնությունը մեր ներսը կլցնի սիրելիներ, աստված կտա այս խաղությունը մեզ, աստված մեզ կփոխի, կլցնի, մենք ուրախ ենք Հիսուս Քրիստոսով, որովհետև այդ կենդանի խոսքը ունենք մեր մեջ, մենք Տիրոջ սեպականություն ենք, Տերը մոտ է սիրելիներ, հավատարմությամբ, սրբությամբ, ուրախությամբ, ապավինությամբ, մեր ապավինությունն է մեր Քրիստոսին, եւ մեր հայացքը միշտ երկինք լինի, եւ մենք իմաստուն կույսերի կարգավիճակով սպասենք մեր Տիրոջը, հավիտենական աստուն սպասենք, որ շատ կար ժամանակից հետո մենք բոլորս Տիրոջ հետ հավիտենության մեջ պիտի լինենք, այս ամենը պիտի ուրախացնի, մեր ներսը լեցնի կենդանի Հիսուս Քրիստոսի խոսքը, թող աստված օրհնի բոլորիս, աստված զորացնի բոլորի սուրբ ծնունդը, Տիրոջով շնորհավոր լինի եղբայրներ, քույրեր, համադարմությամբ, լեցունությամբ լինի հոգևոր կյանքի տարի, սուրբ հոգու լեցունության տարի բոլոր սուրբերի համար, բոլոր տկաների համար, ովքեր տկարության մեջ են, այս տանի լինի այն կյանքը, որ նրանք զորանան և լեցվեն, ովքեր ընկած են, մոլորված են, նրանց կյանքի մեջ էր գասու խոսքը, Քրիստոսի զորությունը, նրանք էլ ոտքի կանգնեն, մենք էլ աղոտով լինենք բոլորի համար, միաբանվենք, աստված կհավաքի իր բոլոր ժողովրդին, իր սուրբերին, պատրաստելու հավիտենական կյանք մտնելու, մենք սրտան շնորհալ ենք, հարավորում ենք Տիրոջ անունը, հավիտյանս, ամեն։